Հայաստանի ապահով և անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Շարունակում ենք մեր աշխատանքը, առաջինի եթերը շարունակում ենք տեսակապով, ԱՄՆ-ից, Վաշինգտոնից մեզ է միացել խաղաղության և հակամարտությունների կարգավորման փորձագետ, կոնֆլիկտաբան Մարգարիտա Տաթևոսյանը։ Բարև ձեզ, Տիկին Տաթևոսյան։ Բարի երկո։ Ես կուզեի ձեզ հետ քննարկեի վերջին Իլհամ Ալիևի հայտարարությունները և ընդհանուր առմամբ ինչպես են այդ հայտարարությունները ազդելու մեր կոնֆլիկտի վրա կամ խաղաղ կարգավորման վրա, եթե այդպիսի կան։ Ընդհանուր առմամբ հետևյալ հայտարարությունը առաջինը. Հակաադրբեջանական քաղաքականություն ունեցող երկրները պետք է հանգիստ թողնեն Հարավային Կովկասը և զբաղվեն իրենց գործերով և արյունոտ անցյալով։ Սա իմ նախազգուշացումն է, ով հետևի դրան չի սխալվի, ասում է Իլհամ Ալիևը։ Տպավորություն է ստեղծվում, որ Իլհամ Ալիևը կորցնում է արդեն իրականության զգացումը, համենայն դեպս դա իմ անձնական տպավորությունն է, ես կարող եմ սխալվել, որովհետև միանշանակ պարզ է ու մասին է խոսքը, արևմտյան երկրների մասին է խոսքը և ԱՄՆ-ի և Ֆրանսիայի։ Ընդհանուր առմամբ ինչ հիմքեր ունի Ալիևը անել այդպիսի հայտարարություններ և արդյոք ադրբեջանի այսօրվա աշխարհաքաղաքական քաշը և կշիռը հնարավորություն է տալիս նրան այսպիսի մակարդակի հայտարարություններ անել։ Գիտեք, Իլհամ Ալիևի փոխարեն ես բնականաբար խոսել չեմ կարող, բայց ուզում եմ ասել, որ որպես երկրի ղեկավար ինքը կարող է ընտրել ցանկացած ռետորաբանություն։ Հարցը լյովին այլ է, արդյոք այդ ռետորաբանությունը օգնում է խաղաղության գործընթացին։ Բնականաբար ատելության խոսքը և նման կոշտ հայտարարությունները և կտրուկ առանց ոչ մի ալտերնատիվա թողնող հայտարարությունները բնականաբար չեն օգնում խաղաղության գործընթացին կամ վստահության ձեռքբերմանը և այդ գործընթացներին։ Պետք է հասկանալ, որ խաղաղության գործընթացը դա իրականում գործընթաց է, դա առանձին մի էլեմենտ չէ, որը ուրեմն կարող ենք ասել, այս սա արեցինք և ուրեմն ունեցանք խաղաղություն և այդ ուրեմն համատեքստում հայտարարությունները, նմանատիպ ուրեմն կոշտ հայտարարությունները իրենք բավական վնաս են պատճառում և սառեցնում են խաղաղության այդ ամբողջ գործընթացը։ Արդյոք Ադրբեջանը ունի քաշ այսօր նմանատիպ հայտարարություններ անելու, դա շատ ուրեմն էլի բարդ հարց է։ Ես միակ բանը, որ կարող եմ այստեղ ասել, որ մենք ցավոք սրտի ապրում ենք մի իրավիճակում, որտեղ միջազգային հանրությունը, հա, եթե մենք այդպես նայում ենք, մեր մոտ տեսակ այդ տպավորությունը կա, որ կան ծանրակշիռ երկրներ, հա, որ ինչպիսին են Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Գերմանիան կամ Եվրոպական միությունը որպես կոնգլոմերատ, որոնք կարող են ասել, որն է լավ կամ որը վատ կամ սաստել և այլն։ Եվ ցավոք սրտի այդ ուրեմն պատկերացման դիրույթում այսօր միջազգային հանրության ուշադրությունը լրիվ ուրիշ կողմ է սևեռված և նմանատիպ պայմաններում այդպիսի արտահայտությունները կյանք ունեն, հա, այսինքն տեղ և ուրեմն տարածիրույթ ունեն, որում դրանք գոյություն ունեն։ Եվ չեմ զարմանում, որ նման պարագայում այդպիսի կոշտ հայտարարություններ հնչում են, որովհետև մենք մարդկության տեսանկյունից, թե քաղաքականության տեսանկյունից ունենք ուշադրությունը սևեռելու խնդիր, ամ շատ արագ միջազգային հանրությունը մի ուրեմն կրիզիսից ցատկում է մյուսին, Հայաստան-Ադրբեջան խնդիրներ, հա, հետո անմիջապես Ուկրաինան ուրեմն
ծակեց եւ ուշադրությունը ստեղծվեց։ Դրանից հետո հիմա մենք ունենք ուրեմն Գազայի եւ Իսրայելի խնդիրը, ուշադրությունը այդ կողմ գնաց, հիմա այդ կոնֆլիկտը ավելի մեծանում է եւ ուշադրությունը բնականաբար ստեղծվելու է ուրիշ կողմեր։ Մի հարց է, որ մենում եմ քիչ թե շատ մեր տարածաշրջանում, բայց նմանատիպ ուրեմն այդ դիրքում, երբ որ չկա հետևողական ուրեմն արձագանք, հետևական ուժեղ արձագանք, նմանատիպ արտահայտումները ցավոք սրտի կարող են գոյություն ունենալ, բայց դրանք բնականաբար շատ բացասական հետևանքներ ունեն։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ իսրայելա-իրանական այս հակամարտության թեժացումը Ալիևին հնարավորություն է տալիս ռետորաբանության աստիճանը բարձրացնել մեկ մակարդակ ավելի բարձր։ Կա, գիտեք, կա հիմա Իսրայել-Իրան հակամարտությունն է, բայց եթե օրինակ լիներ, չգիտեմ, Մեքսիկա, Միացյալ Նահանգներ կամ ավելի շուտ, չգիտեմ, Սիրիայում ինչ-որ բաներ նորից սկսվեին կամ լիներ Իրաք կամ Աֆղանիստան, այսինքն այնպիսի կոնտեքստ, որը որտեղ միջազգային հանրությունը ավելի մեծ ներգրավություն ունի կամ ավելի մեծ շահեր ու հետաքրքրություններ ունի, ցանկացած նման փոփոխություն ստեղծում է դիրույթ, որտեղ ավելի քիչ կարևոր, ես ելեմ ասում չակերտավոր, քիչ կարևոր կոնֆլիկտները ընկնում են յետին պլան եւ նմանատիպ կոնֆլիկտներում բացասական զարգացումների հավանականությունը մեծանում է եւ ցավոք սրտի մենք այդ հետ քիչ թե շատ յետին պլան ընկած ուրեմն կոնֆլիկտների շարքում ենք այժմ գտնվում։ Եվս մեկ հայտարարություն, ուղղակի շատ կարճ։ Ադրբեջանի ԱԳՆ-ն Հայաստանին առաջարկում է փաստացի կողմնորոշվել խաղաղության եւ ռազմականացման միջեւ։ Ձեզ այսպեսի հարց, ըստ ձեզ, եթե մենք այդ ամբողջ հռչակագրային դրույթները դնենք մի կողմ, որը Ադրբեջանից գալիս են խաղաղության մասին, իրականում ադրբեջանական պատկերացումը խաղաղության մասին Հայաստանի հետ ինչպիսին է։ Ինչպես է Ադրբեջանը պատկերացնում այդ խաղաղությունը, ինչ են նրանք մեզանից ուզում։ Բազմակողմ հարց եք տալիս։ Ինչ է պատկերացնում Ադրբեջանը։ Այո, բայց նաև միանշանակ պատասխան չունի այն տեսանկյունից, ինչ է ուզում Ադրբեջանի ղեկավարությունը, թե ինչ է ուզում Ադրբեջանի հասարակությունը, թե ինչին է պատրաստ Ադրբեջանի ղեկավարությունը։ Ես ներողություն եմ խնդրում, որևէ մեկին այսօր չի հետաքրքրում, ինչ է ուզում Ադրբեջանի հասարակությունը, հենց առաջի հերթին չի հետաքրքրում Իլհամ Ալիևին։ Ինչ է ուզում Իլհամ Ալիևը Հայաստանից այսօր։ Ինչպեսի խաղաղություն է նա պատկերացնում այդ ԱԳՆ-ն, որ մեզ խաղաղություն է առաջարկում։ Դա ի՞նչ խաղաղություն է։ Ինչի գնով։ Դա այսօր ուրեմն կա կոնցեպցիա, որը կոչվում է, ես բազմիցս դա նշել եմ, հաղթողի խաղաղություն, եւ այսօր մենք տեսնում ենք դա, այսպես չակերտավոր հաղթողի խաղաղություն, այսինքն մաքսիմալ ուրեմն ձեռքբերումներ հաղթողի կողմից, որը ելնելով ուժի տեսանկյունից կարողանում է պարտադրել որոշակի խաղաղություն, եւ քանի որ անընդհատ մենք տեսնում ենք նմանատիպ ուրեմն հայտարարություններ եւ մաքսիմալիստական ուրեմն դրույթներ, դա Իլհամ Ալիևը որպես երկրի ղեկավար եւ որպես կարողանալու համար շարունակականություն ապահովել սեփական ռեժիմի համար տարիներ, հետագա տարիների համար հնարավորինս մաքսիմալ ուրեմն դրույթները առաջ քաշելու Հայաստանի նկատմամբ, եւ դա պարզ, դա էլ եմ ասում, դա հաղթողի խաղաղություն կոնցեպցիան է, որտեղ հնարավորինս շատ ուրեմն դրույթներ են առաջ բերվում։ Արդյոք մենք կկարողանանք որպես երկիր, հա, ուրեմն դրան հակազդել, դա լրիվ ուրիշ հարց է։ Եթե թույլ տանք, եթե ոչ մի հակազդեցություն չլինի, մաքսիմալիստական ուրեմն պահանջներ են առաջ քաշվելու, եւ դա ցավոք սրտի պատերազմի ավարտից բխող ուրեմն երևույթ է, որին մենք պետք է կարողանանք հակազդել տարբեր հարթակներում։ Ինչն է ձեզ Ալիևի այս նյարդայնացած վիճակի պատճառը, նա Աֆղանստանից է խոսում, ԱՄՆ-ին հիշեցնում է արյունոտ անցյալի մասին, նու Ֆրանսիայի հետ արդեն ամեն ինչ պարզ, արդեն հասել է ԱՄՆ-ը, արդյոք միայն այդ 60 կոնգրեսականների նամակն է
Anthony Blinken-ին, թե կան ավելի ծանրակշիռ ինչ-որ փաստեր կամ ԱՄՆ-ի դերակատարությունը դերակատարում այս կոնֆլիկտի հանգուցալուծման մեջ, ինչ-որ բան տեղի ունենում ըստ ձեզ, որի մասին մենք տեղյակ չենք։ Ամենայն դեպքում ինչ-որ տրամաբանություն պետք է ունենա, չէ՞, այս կոշտ ռետորաբանությունը։ Գիտեք, միշտ ասում ենք, հա, ունենք այդ ասացվածքը, պաշտպանության լավագույն ձևը հարձակումն է։ Ցավոք սրտին ես պետք է ասեմ, որ չեմ հավատում, որ Միացյալ Նահանգները ծանրակշիռ, ուրեմն կարող են միջամտություն ունենալ մեր կոնֆլիկտի կարգավորման հարցում։ Բնականաբար Միացյալ Նահանգները շարունակում են լինել շահագրգռված, շարունակում են լինել վստահելի գործընկեր, հա, այդ առումով, եւ շարունակում են աջակցել քաղաքական ներողություն, որ ընդհատում եմ, իսկ ինչու՞ չի կարող, ի՞նչն է խանգարում։ Որովհետեւ կան այլ գերակա խնդիրներ Միացյալ Նահանգների համար։ Հա, այսօր կան ավելի գերական խնդիրներ, որպես երկիր իր ներքին քաղաքականության համար եւ նաեւ արտաքին քաղաքականության համար։ Ես արդեն եթերի սկզբում նշեցի, որ կա ուրիշ կոնֆլիկտ, երկու ուրիշ կոնֆլիկտ, որոնք ավելի գերակա են Միացյալ Նահանգների համար, հա, Ուկրաինայի եւ Ռուսաստանի պատերազմը ավելի գերակա է եւ Իսրայելի, Պաղեստինի եւ տարածաշրջանային, ուրեմն, մերձավոր արևելքում տարածաշրջանային զարգացման այդ կոնֆլիկտի զարգացման խնդիրները ավելի գերակա են եւ այդ առումով մենք գերակայում մեր տարածաշրջանը որպես այդպիսին առաջնային չի։ Եթե կախված ուրեմն ընտրությունների ելքից, եթե ուրեմն հանրապետականները գան իշխանության Դոնալդ Թրամփի գլխավորությամբ, արտաքին քաղաքականությունը բոլոր փորձագետների, այսինքն տեղացի փորձագետների գնահատմամբ չի լինելու գերակայություն Միացյալ Նահանգների համար։ Այսինքն դա ամեն ինչը մենք պետք է հաշվի առնենք։ Միաժամանակ պետք չէ ուրեմն չտեսնել եւ պետք է, այսպես ասած, լինենք, չեմ ասում շնորհակալ, բայց գիտակցենք եւ այն աջակցությունը, որ մինչ այսօր Միացյալ Նահանգները մեզ ցուցաբերել են տարածաշրջանում։ Այսինքն, վերադառնալով ձեր հարցին, հա, ինչն է դրդել, ելի եմ ասում, չեմ կարծում, որ այդ 60 կոնգրեսականների նամակը կամ որևէ արտահայտարարություն, հա, որ այսքան ժամանակ մենք լսել ենք, ուրեմն, պետքարտուբարության կողմից, ինչ որ ձևով կարող է, ուրեմն, ուժերի բալանսը փոխել կամ ինչ որ ձևով սաստել կամ մեկ կամ մյուս կողմին։ Դրանք բոլորը շատ կրճռադատված հայտարարություններ են եղել, շատ պրագմատիկ եւ ուրեմն մատնանշել են երկու կողմերի համար ուրեմն կարևոր հարցեր։ Սրա հետ մեկտեղ ոչ մեկի համար գաղտնիք չի, որ Ադրբեջանը ունի ներքին շատ մեծ խնդիրներ, հա, մարդու իրավունքների հետ կապված եւ այլ, ուրեմն, միջազգային օրենքի հետ կապված տարբեր խնդիրներ, բայց ելի եմ ասում, հիմնականը մարդու իրավունքների հետ կապված։ Եվ նման, ուրեմն, հայտարարությունները փորձում են ցույց տալ, որ մեր, այսինքն, փորձում է, իմ կարծիքով ելի եմ ասում, որ Ադրբեջանի ղեկավարը փորձում է հնարավորինս հեռու պահել, հա, միջազգային հանրությանը սեփական խնդիրներից եւ սեփական, ուրեմն, երկրի ներսում տեղի ունեցող իրադարձություններից, այդպիսով, ուրեմն, ապահովելով սեփական ռեժիմի երկարակացությունը։ Իմ կարծիքով դա ավելի շուտ հարցակում պաշտպանության տեսանկյունից մոտեցում է հռետորաբանության տեսանկյունից, թե ինչքանով դա հեռու կգնա, ես չեմ կարող ասել, դա էլի եմ ասում, կախված է նրանից, թե ինչպիսի, ուրեմն, հետաքրքրություններ, անմիջական հետաքրքրություններ եւ ուշադրության, ուրեմն, հնարավորություն ունենա ցուցաբերել միջազգային հանրությունը տվյալ պահին, որովհետեւ էլի եմ ասում, մեկ առանձին հայտարարությունները երբեք արդյունք չեն գրանցում, արդյունք են գրանցում միայն հետևողական երկարաժամկետ ներգրավվածությունը տարբեր մակարդակներով։ Եվ եթե միջազգային հանրությունը այդ ներգրավվածությունը չի ցույց տալիս, չի ցուցաբերում, հա, սանկցիաներ, սև ցուցակներ, ուրեմն ճանապարհորդելու, ուրեմն արգելքներ եւ այլն եւ այլն, ապա զուտ արտահայտարարությունների, ուրեմն, հիման վրա մենք ուղղակի ունենք ինչ-որ ընդհանուր ֆոն, որտեղ որոշակի պրոցեսներ են տեղի ունենում, բայց ոչ կոնկրետ, ուրեմն, արդյունքներ։ Փորձենք կոնկրետացնենք։ Տեսեք, Մարգարիտա, հենց հիմա Իլհամ Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը գտնվում են Ռուսաստանում եւ արդեն պաշտոնապես հայտարարվել է, որ հանդիպում Մոսկվայում, կամ չգիտեմ որտեղ են իրենք հանդիպում, չի լինելու։ Այս ամենի համատեքստում Նյու Յորքում
Բլինքենին հաջողվում է կազմակերպել այդ նախընտրական փուլում, երբ որ Ամերիկան զբաղված է սեփական հարցերով, նրանք կազմակերպում են Միրզոյան Բայրամով Բլինքեն հանդիպումը։ Արդյոք սա չի խոսում առաջնահերթությունների մասին այս փուլում, քանի որ այս պահին, երբ որ իսկապես ես համաձայն եմ ձեզ հետ, Ամերիկան շատ ավելի լուրջ խնդիրներ ունի եւ կարծես թե Հարավային Կովկասը առաջնահերթություն չէ, Բլինքեն այդ հանդիպումը կազմակերպել է եւ ես վստահ եմ, որ Ադրբեջանը դեմ է եղել այդ հանդիպմանը, բայց նա համաձայնվել է։ Միգուցե այդ հանդիպման ժամանակ ինչ որ մեսեջեր են հղվել եւ փոխանցվել Ալիևին Բայրամովի միջոցով, ինչը Ալիևին այսպեսի մի հիստերիայի մեջ է գցել։ Գիտեք, դա դիմանան նրանք, ովքեր այդ հանդիպման են եղել ցավոք սրտի, եւ սա էլ է խնդիրներից մի մասը, որ մենք ուղղակի շատ հաճախ ցենց քույրի պես շոշափելով ենք առաջ գնում, նույնիսկ մեր ցավոք մեր մասնագիտությունն է, դա, որովհետեւ մենք ունենք ամբողջական տեղեկատվություն, որ կարողանանք ներկայացնենք։ Չէ, եւ բոլոր փորձագետներն են, այսքան խոսում ենք, մենք էլ ուրեմն ցավոք սրտի ավելի մեծ ուրեմն մոտ տվյալներին կամ ինֆորմացիայի ձեզնից ավել շատ հաճախ չենք ունենում։ Ինչ վերաբերվում է երկու առաջնահերթություններին, խնդրեմ։ Ինչ վերաբերվում է երկու էլեմենտում ուզում ասել։ Դուք ասում եք մակարդակների տարբերություն կա, այսինքն նախագահների, հա, վարչապետի եւ նախագահի մակարդակի հանդիպում, որը մատնանշում է ուրեմն ուրիշ գործընթաց կամ ուրիշ առաջնահերթություններ եւ ուրեմն արտգործ նախարարների մակարդակի հանդիպում, որը թեպետ շատ-շատ կարեւոր է, բայց էլի միգուցե հենց դրա համար Ալիևը չգնաց Նյու Յորք։ Չեմ կարող ասել, բայց չեմ կարծում, որ էլի եմ ասում, ելնելով աշխարհակաղակական ուրեմն իրավիճակից, չեմ կարծում, որ ասենք, եթե Ալիևը լիներ եւ Փաշինյանը լիներ, Բայդեն Ալիև Փաշինյան հանդիպում տեղի ունենար։ Անկեղծ չեմ կարծում, որ դա այս պահի դրությամբ ռեալ հնարավորություն է։ Իսկ ինչ վերաբերվում է ուրեմն Բլինքեն եւ արտգործ նախարարների հանդիպմանը, դա էլ եմ ասում, շատ կարեւոր քայլ է ուրեմն քաղաքական գործընթացում եւ ընդհանրապես, հա, ինչպես արտահայտություն կա, ձեռքը դրված ռոկոնա պուլսի, հա, այդ ձեռքը պահել ձարկերակի վրա, հա, ձարկերակի վրա, հա, շատ կարեւոր process է եւ որպեսզի ընդհանրապես, հա, այդ ուրեմն հա դուրս չընկնենք ընդհանուր process-ներից, բայց այստեղ ուրեմն խնդիր կա նաեւ հեղինակության, թե ով է կազմակերպում այդ հանդիպումը։ Այսինքն արդյոք միացյալ նահանգները հետաքրքրվածություն են ցուցաբերել եւ ուրեմն հանդիսացել են ինիցիատորը, հա, նմանատիպ հանդիպման։ Ես չեմ կարող ասել, թե ինչքանով է Ռուսաստանը այսօր հետաքրքրված, բացի զուտ ուրեմն ստեղծելու համար ինչ որ ուրեմն image, որ իրանք են մասնակցում, իրականում ուրեմն ջանքեր գործադրել դրան։ Եվ կա վստահության խնդիր, թե մենք ու մենք ավելի շատ վստահում ուրեմն process-ի հավասարակշռված process առաջ տանելու համար։ Այսինքն դրանք կարծում եմ բոլորը այսպես ասած անկախ փոփոխականներ են, որոնք պայմանավորում են որոշակի որոշումներին ձեռբերման, այսինքն որոշումների կայացնելու գործընթացը, թե մեր մասնակցության եւ թե ուրեմն մեր ադրբեջանական ընկերների, եթե կարելի նշել, ուրեմն մասնակցություն։ Այսինքն կարծում եմ դրանք նշած այդ բոլոր ուրեմն էլեմենտները դեր են խաղացել։ Էլի եմ ասում, թե ինչ են, ինչպիսի մեսեջներ են հղվել Ադրբեջանի նախագահին տվյալ ուրեմն տվյալ պարագայում, չեմ կարող ասել, բայց նաև կարող եմ ասել, որ բացի ուրեմն Ալիևի հայտարարությունից շատ մեծ հակաամերիկյան ուրեմն դրամատրություններ են ձևավորվում այսօր Ադրբեջանի, հա, այո, այդ նամակը, որ նրանք գրել են Ալիևի անունով, այո, ամենայն միջազգային զարգացման գործակալությունը դուրս գա տարբեր ուրեմն ծրագրերի մասնակիցներ, ամն ուրեմն ֆինանսավորման տարբեր դրամաշնորային ծրագրերի, ուրիշ դրամաշնորային փոխանակման ծրագրերի մասնակիցներ բավական ուրեմն բարդ իրավիճակի մեջ են հանդիպում, այսինքն ընդհանուր ինչ որ տենդենս գոյություն ունի, բայց նաև այդ տենդենսը մենք տեսնում ենք, դա առաջինը չի, այսինքն Ադրբեջանը դա առաջին երկիրը չի, մենք դա տեսնում ենք ուրեմն Ռուսաստանում երկար տարիներ, հա, սեփական ուրեմն
հետաքրքրությունները առաջ տանելու առումով, եւ ցավոք սրտի այսօր տեսնում ենք շատ ուրեմն նմանատիպ տենդենս Վրաստանում եւս, հա, հակա ինչ որ ամերիկյան ուրեմն դրամատրությունների ձևավորում, այսինքն դա խնդրահարույց է մեր տարածաշրջանում որպես այդպիսի։ Շնորհակալություն, Մարգարիտա։ Մեր հյուրն էր, որը մեզ միացել էր տեսակապով ԱՄՆ-ից, Վաշինգտոնից, կոնֆլիկտաբան, խաղաղության և հակամարտությունների կարգավորման փորձագետ Մարգարիտա Տաթևոսյանը։ Մենք կվերադառնանք տաղավար քիչ անց։